Որում տանք, սկսենք Աշոտ Սլավենկի հերթական հավաքարու նիստը։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 14-րդ հոդվածի 6-րդ մասով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի ավագանին որոշում է հաստատել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի ավագանու 25 թվականի դեկտեմբերի 23-ի թիվ 11 հերթական նիստի հետևյալ օրակարգը։ Հարությունյան։ Առաջի հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի ավագանու 2020 թվականի սեպտեմբերի 25-ի 45 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Երկրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի Կրասար բնակավայրի առաջին փողոց 32-րդ հասցեներում գտնվող պետական գույքի անհատույց օգտագործման տրամադրման գործարար ծրագիրը հաստատելու մասին։ Երրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի Աշոտ Սլավենկի մարզադպրոց համայնքային ոչ առևտրային կազմակերպություն ստեղծելու պայմանագրություն հաստատելու և աշխատակիցների 26 թվականի թվաքանակը, հաստիկացուցակը և պաշտոնային դրդաչափերը հաստատելու մասին։ Չորրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի ավագանու 2024 թվականի դեկտեմբերի 13-ի 104 էն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Հինգերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի վարչական սահմաններում գտնվող բնակավայր Ղազանչի կադաստրը, չկարդամ կադաստրային փաստագրով 00150 հեկտար հողամասը համայնքի սեփականություն ճանաչելու մասին։ Վեցերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի Ծուղամաս բնակավայրում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող կադաստրային ծածկագրով արդյունաբերության, ընդերքօգտագործման և այլ արտադրական նշանակության նպատակային նշանակության գյուղատնտեսական արտադրական օբյեկտների գործարանական նշանակության հողամասը և դրա վրա առկա շինությունը ոչխարանոցը աճուրդային կարգով օտարելու և ներկայային գինն ու պայմաններ հաստատելու մասին։ Յոթերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի ավագանու 2025 թվականի փետրվարի 11-ի 13 ա որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Ութերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի վարչական տարածքում 2026 թվականի տեղական տուրքերի և վճարների տեսակներն ու դրուկաչափերը սահմանելու մասին։ Իններորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի 26 թվականի սեփականության ամեն ամյակ գույքագրման փաստաթղթերը և դուրս գրման փաստաթղթի ցանկը հաստատելու մասին։ 10-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի ղեկավարի 2026 թվականի պաշտոնային դրուկաչափը սահմանելու մասին։ 11-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտի համայնքապետարանի աշխատակազմի 2026 թվականի կառուցվածքը, աշխատակիցների թվաքանակը, հաստիկացուցակը և պաշտոնային դրուկաչափերը հաստատելու մասին։ 12-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի համայնքային և ոչ առևտրային կազմակերպությունների աշխատակիցների 2026 թվականի թվաքանակը, հաստիկացուցակը և պաշտոնային դրուկաչափերը հաստատելու մասին։ 13-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի 2026 թվականի բյուջեն հաստատելու մասին։ 14-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի ավագանու 2026 թվականի առաջին գումարման նստաշրջանի հերթական նիստի գումարման օրը և ժամը սահմանելու մասին։ Օրակարգը խնդրում ենք քվեարկել։ Կողմ։ Միաձայն կողմ, սկսենք առաջի հարցը։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ Սլավենկի ավագանու 2020 թվականի սեպտեմբերի 25-ի 45 որոշումից փոփոխություն կատարելու մասին։ Դուք ես Երկուսով Ավետիսյան։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 28-րդ կետով, պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 9-րդ հոդվածի 5-րդ մասով, նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 33-րդ հոդվածի 3-րդ մասով, 34-րդ հոդվածի առաջին, երկրորդ, երրորդ մասերի դրույթներով և հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի ապրիլի 8-ի նախադպրոցական ուսումնական հաստատությունների օրինակելի կանոնադրությունները հաստատելու մասին 515 N որոշումը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանի որոշում է։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու 2020 թվականի սեպտեմբերի 25-ի Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների կանոնադրությունները հաստատելու և Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու 2015 թվականի օգոստոսի 6-ի թիվ 15 որոշումը ուժը կորցրած ճանաչելու մասին 45 Ա որոշմամբ հաստատված հավելվածը շարադրել նոր խմբագրությամբ համաձայն հավելված 1-ի։ Կանոնադրությունը չեմ տվել շատ է, բոլորը ուղարկել են։ Նպատակը ո՞րն է։ Մարդկանց ավելի հետաքրքիր է, Մենք ունենք Մուսալյան բնակավայրում խմբակ, ունենք Սեպասար բնակավայրում խմբակ։ Մեր կանոնադրությամբ չկար, որ մեր մանկապարտեզը իրավունք ունի խմբակ բացելու այլ բնակավայրերում։ Նպատակը կանոնադրության մեջ լինոր մանկապարտեզ իրավունք ունի այլ բնակավայրերում խմբակ բացելու։ Փոփոխության նպատակը է։ Ստեղ չէ, ստեղ էլ չէ։ Ո՞վ կդիտի ստեղ։ Տնօրենը պետք է։ Ստեղ չէ, դու ուրիշ հարցեր, ես քեզ լսեի, հետո դու խոսայ։ Դու տան չէ, հետո, Այս մասով հարցեր կա։ Չէ, Իհարկե։ Մի հարցը կարող է պարզաբանում, Ավետիսյան, ուղղակի ես կողմ գրածի կրակին։ Այնտեղ բոլոր հոդվածներում կանոնադրության գրած ուսումնա-դաստիարակչական աշխատանքներ, այնտեղ չեմ հիշ առաջինը, երկրորդ հոդվածում գրած է ուսուցման առանց դաստիարակչական, երբ օրինագիրը կանոնադրությունից է վերցված, թե ինչ է։ Օրինակ, մենք 20 օրինագիր կանոնադրություն հաստատել։ Կառավարության 500 Ինձ թվում է ուսումնա-դաստիարակչական 515 որոշմամբ կա օրինագիրի կանոնադրություն հաստատել։ Օրինագիրի կանոնադրություն իմ կարծիքով, որտեղ ուսումնական ու դաստիարակչական աշխատանքը համատեղ է։ Դա մենակ ուսուցման չի կարող, հատկապես որ նախադպրոցական ուսումնական հաստատությունում դեռ դաստիարակներ կան, ուսուցիչ չկա։ Դե ուսուցումը ավելի քիչ է, Կարող է, ավելի հա, մեծ է հիմք ընդունված է դաստիարակչական բան է, հավելում է մեր կողմից է թերությունը, փոխեք, եթե չէ։ Չէ, օրինագիրի կանոնադրություն։ Լավ, կողմ է։ Երկրորդ հարց. Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի Գրասար բնակավայրի առաջին փողոց 30 դպրոց հասցեներում գտնվող պետական գույքի անհանգիստ օգտագործման տրամադրման գործարար ծրագիրը հաստատելու մասին։ Այս երկար արդեն քննարկված թեմա է։ Վերջապես։ Հələ վերջապես չէ։ Ամեն դեպքում ընթացք է։ Ես Ավետիսյանը գիտեր, որ այդ որ ցույց տալիս է։ Ներկայացնում երևի հակիրճ, մենք այս քանի տարի չարչարինք, որ այդ դպրոցի շենքը պետությունը մեզի նվիրատվություն ունի։ Մենք քննարկելով նվիրատվություն պետք է չլինի, պետք է լինի անհանգիստ օգտագործում։ Անհանգիստ օգտագործումը սկսենք նոր գործընթաց, նոր ծրագիր կներկայացնենք, մի հարցերն էլ բավականին այդ ծրագիրը հաստատել, մենք մարգենք արդեն պետք։ Կրասարի դպրոցի մասնաշենքը կուզենք, մեր մասը բան է, նախակրթարանն է, մյուսն է, մենք ուզենք մեր ոչ պարի խմբակի ինչ խմբակ ուզեցան բացել։ Վարչական շենք եւ այլն, բայց մեր վարչական շենքը այնտեղ բան վագոն չունի, եղավ 6-ից 7 տարի մենք փորձենք հարցունյան, ամերիկյան Նստեք, նստեք։ Մեր ծրագիրը գրել են, ծրագիրն է, երևի ուսումնասիրել եք, ծրագիրը ունենա զբաղմունքի կրթական մոտավոր է։ Եթե հարցեր կա, քննարկենք, եթե հարցեր չկա, քվեարկենք, քո։ Հարցեր ես եմ, մի թեթև հարց, հիմա նիստի բովանդակությունից դուրս գա, եթե խոսքը գրավիչ կրթության և դաստիարակության է, ինչպես ես Մուսալյան, Գրասար, ճիշտ է, Ավագանու հարցերի մեջ հարց չկա, եթե կա, այդ և որոշակի կուզեմ պատասխան ստանամ, Մուսալյանի դպրոցի, Զորաշենի դպրոցի, Գրասարի դպրոցի մասով էլի։ Ահա, ինչ։ Ավելի շատ տեղեկություն ստանալ էլի, էլի։ Ինչ էր Գրասարի դպրոցի հարցը, որ շենքը վերցրել ենք, հարցը, մենք կողմ ենք, Եթե վերջնական կամ ինչ-որ փոփոխված որոշումներ եղել ա, որի մասին ես տեղյակ եղել եմ, ձեզ հաստատ տեղյակ կպատասխանեցի, տեղեկացված կեղել եմ։ Այնպես չէ։ Լավ, Ինչ-որ բան, ես պայմանագրությամբ չկա փոփոխված։ Մենք քանի տեղ ես գրություն եմ գրել, գրել ենք գրություն ու փորձել եմ նախարարի հետ քննարկել։ Լավ, շնորհակալ։ Երրորդ հարցը Հայաստանի Կներեք, հա, բան է։ կարծիքով չեմ խանգարել։ Ու մյուս տարվանից մեր կառավարության, հատկապես ոչ միայն կառավարությունը, այլ նաև մեր նախարարությունը նախատեսել է, որ նախադպրոցական ուսումնական հաստատությունները, օրինակ ես ունեմ դպրոցը, շատ դպրոցներ չպետք է գործեն, պետք է դուրս գան։ Ինչի համար, կսեմ, որ ասենք նկատի ունենաք, որտեղ թիվը կշատանա։ Ձեր սաների թիվը կշատանա գործող։ Մանկապարտեզի նկատի ունենաք։ Հա, մանկապարտեզ։ Բայց այդ որոշում արդեն կա, թե Չէ, նախագիծը չկա, բայց իրացնում Այս նախարարները 26 տարին պիտի փակեն բոլոր դպրոցներին եղած Ես չունիմ, ես չունիմ։ նախակրթարանները փակեն։ Բայց ԿԳՄՍ-ն իր ցանկից հանում է։ Ու ճիշտ բան է, ես համաձ կողմնակից եմ որ։ Ամենադեպս սկսել նկատի ունենաք, էլի։ Բայց մենակ ավագ խումբ ունենա նախակրթարանում, էլի ջան, էս։ Այդ ո՞ր է սա, չունի, որ սա Չէ, մենակ ավագ ունենա, Չէ, չէ։ վերջ չունենա։ Է որտեվ հիմա Նախակրթարանը դպրոցից դուրս գա։ Վառօրինակ, որ Ստուգում է սա, նախակրթարան։ հորդացիոն ժամանակ։ Չէ, ես հակառակն եմ հասկացել, 80 տեղը նախակրթարան է, տեսեք, մերը, քեքի 40 տեղն է։ Չխանգարենք, չխանգարենք։ Էլ երրորդ հարցը։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի Աշոցքի համալիր մարզադպրոց համայնքային ոչ առևտրային կազմակերպություն ստեղծելու կանոնադրությունը հաստատելու և աշխատակիցների 2026 թվականի թվաքանակը, հաստիկացուցակը և պաշտոնային դրութաչափերը հաստատելու մասին։ Այս մասին դուք խոսած, թե ես խոսամ։ Լավ, ես խոսամ, ուրեմն խոստացել էին ու գումար ավելցնեին մարզադպրոց բացելու համար, մեր դոտացիան ավելցրել է։ Մենք ունենք բավարար գումար ու մարզադպրոց կսկսենք կամացից հողակը բացելով, երթանք առաջ, նաև մենք նախարարությանը մարզադպրոց կառուցելու ելակետային տվյալներ ենք տվել, որ մարզադպրոց կառուցվի։ Մենք նախնական այս հաստիկացուցակի մեջ կա, օրինակի համար դրել ենք 10 մարզիչ, բայց բնականաբար մենք չենք հասցնել, որովհետև պիտի գույքով ապահովել, մինակ Հարությունյանին հարցնենք, բանը, Բարբի չէ, Բարբի գորգը ինչքան 30,000 դոլար, 45,000 դոլար, այսինքն մոտ 12 միլիոն մինակ եթե գորգը առնենք նույն։ Բայց այդ պետք է, ես կտեսնեմ ամեն սպորտաձև, մենք կտեսնենք մինչև 8 սպորտաձև կտեսնենք, ընթացիկ կամացից մենք վրերթանք հունի մեջ։ Առաջ մենք կտեսնենք, դե ես օրինակ բերեցի, մի անգամ շտանգը առնելու համար 880,000 էր։ Չէ, խոստացանք, հետո մի հատ շտանգը չկար։ 7000 եվրո էր։ Իսկական 7000 էր, դե, վերջը։ Ու ունի պրոբլեմ մենք չունենք ենթակառուցվածքներ, բայց կամացից դե Դրանք բաներին տոկար է, տաշե։ Հա, թեկուզ և ուժային սպորտաձևերին առաջնահերթություն մենք կտանք, կկարևորենք ու նաև մենք ուզենք տարբեր տեղեր բաժնենք, ինչ որ բոլորին հնարավորինս հասանելիություն ապահովելու, բայց շատ կարևոր է դեպտեղ մենք ունենանք ու այդ դալիճ հասկացողություն մենք պիտի ունենանք, ինչ որ ձևի խնդիր ունենք, որ մեր 90% տեղում մասնագետ չկա, բրի բերենք դրսից։ Իսպես հարց է, ամեն դեպքում սպորտային աշխուժություն ստեղ բրի է, այս պատկերացնենք մենք։ Հիմա այս որոշումով կլինենք, ինչ պիտի մենք։ Այս որոշումով ես նայ, իրավականով 5 հոգի ունեմ, ով որ տվել են մարզամշակութային։ Մենք պիտի առանձնացնենք առանձին հողակ, ինքը առանձին սկսե աշխատել։ Մենք ունենք այս պահեդրությամբ ֆուտբոլի մարզը, Շենքը կա։ Մենք ունենք շենքը, մի դպրոցի դահլիճը խոսացել ենք, դպրոցի դահլիճը, ստեղ Ղուկասյանի, Բաղրա բոքսը Կարապետյան, ձեր մոտն է։ Մոտ ինչքան է 22 երեխա կա այս պահին։ Բոքսը Բիատլոնի խումբ Մուսայելյանն ու էլի Բաղրա, մեկ է ինչ ունենք։ Մի հատ ֆուտբոլը խոսած էր, մի հատ էլ ունենք։ Վերջը, հիմա մենք պիտի առանձնացնենք առանձին հողակ ու այս տարի ըստ նախարարի խոստացվածի կսկսեն շինարարություն, այս տարի չէ, այս գալող տարի կսկսեն շինարարություն։ Ըստ խոսք տալու, եթե ամեն ինչ ունով այսպես տես մենք մենք հողակ, երկուսն էլ պիտի սպորտի թողել։ Ապահովենք զարգացում։ Ես հուսով եմ, մեր այս ֆուտբոլի երեխեք նոր կան, Փյունիկի են, գնացեք, մեր Ղուկասյանի ֆուտբոլի երեխեք։ Տարիքային երեխեք ու բավականին բան կա, հաջողություն բան ուներ իրանց։ Ինչ է կարող։ Բոքսի աղջիկ երեխեք եկան, հեշտացող։ Աղջիկները 6-րդ դասարան։ Գնացել նայել են։ Դասյան հարյուրին 21-րդ դարաշրջան։ Նույնը թաղի մեջ է լուսաբարական։ Աղայի դպրոցը դահլիճ է, Ես ուժեղ մարզիչ է շատ, գիտեք, չէ՞։ Բանի մարզիչ է։ Բանի մարզիչ։ Բանել է, բանել է, մին ոչ որ Բանուևը բան է, պրոֆեսիոնալ կրեց Հա, դեպուտատ է եղավ։ Բանուևին որ քրվում է, ես մեծ շատ դամ չեք տեսել։ Մեր ֆուտբոլի մարզիչն է, լավ է, ես քո եմ։ Ես գրել եմ երդոր, չէ՞։ Հա։ Ուրեմն ես վերցրել եմ տարբեր տեղերի սպորտ դպրոցների, այնտեղ կար մարզիչը 120, 130 հազար դրամ, 120, 130 հազար դրամի մարզիչը մեկ օր Լեննականից ուտել, լավ է չբերել։ Ժողովուրդ ջան, եթե դու ուզես, մենք առանց այդ է մենք նոր պիտի սկսենք, մենք ետ մնացած ենք, մենք պիտի մտածենք լավ մարզիչ բերելու մասին։ Այդ ինչպես նայեք։ Պատասխանատու մարդը այդ մարզիչն է։ Ես, հա, ես մեծ ոգևորություն։ Ֆուտբոլի մարզիչից է, շատ գոհ եմ, շատ, շատ պատասխանատու եմ։ Մենք պիտի փող տաս, որ ինքը գա, փող չտվեցից չի գա։ Եթե ծխող եղավ 30 հազարը ճամփու ծախսը տվեց, 120, 130 հազար դրամով մաքուր է, 100 հազար դրամի դու Արեք ճիշտ խոսեք։ Դե պիտի կամացից լուծեք, էս։ Ձեր հետ խոսացել ենք, շատ շնորհակալ եմ, Կարապետյան ջան։ Այսօր Դանիելյանը դուրս եկավ, Դանիելյանը հետ խոսացել ենք, ֆուտբոլի տղեները, նու, սեցի խնդիր չկա, այս մեր դահլիճները, դպրոցի դահլիճները ունեն օգտագործում։ Մեր երեխեքն են միշտ տարբերություն, երկու դպրոցի սաներն են այնտեղ զբաղվում։ Երեխեքը զբաղվածություն ունենան, ավելորդ բաներով չզբաղվեն։ Ինչ հարցեր ունեք, ժողովուրդ ջան, նրանք Եվ Մանուկյան, որոշ հարց կար։ Շատ լավ է, որ զբաղվում ենք համայնքը կառուցելու, վերակառուցելու, սպորտը զարգացնելու, մանկապարտեզները։ Հա, հեռավոր գյուղերի մասին ինչ ենք մտածում, մեր ավագանին, ինչ են մտածում ծայրամասային գյուղերի մասին։ Դու որպես ավագանի ինչ Իմանալ կարճ պատասխան։ Դու կուզես, դու Գիտես ինչ, գիտես ինչ եք մտածել Ձեր կարծիք եք ուզում։ Ձեր գյուղը ինչ տրանսպորտ հատկացնել, այդ երեխեքին բերել։ Ժողովուրդ ջան, այսօր շատ դժվար է տրանսպորտ ապահովել, հավատացեք։ Այդ մեր տրանսպորտը ելի բաղրա, այդ մեր տրանսպորտը երթա Գոգահովիտից սկսենք, հա, թե երթա ձորերից սկսենք, չի ստացվի։ Հակառակ, մենք կուզենանք նայել, երբ որ մենք ստեղ չունենք մարզադպրոց, դպրոցի դահլիճներով խոսալ, ձեր գյուղը բերել ենք, բիատոններ չենք բերել գյուղ։ Ինչ որ ձևի կուզենք բաժնել։ Հիմա ֆուտբոլ խոսացել եմ Բրիտանից համար երկրորդ մարզիչին բերելով, ինչ որ ձևի մենք բաժնենք աշխարհագրությունը, բոլորին փորձենք հասանելիություն ապահովելու, բայց այդ տրանսպորտը չենք գնա։ Քիչ եմ աշխարհագրական ինչ։ Չենք գնա։ Ես համաձայն եմ, որ մեր սաղ երեխեքին հասանելի դառնա, բայց հնարավոր չէ, ժողովուրդ ջան։ Ուրեմն այդ ձորերի Իսկ ձորերի դուռը, ձորերի մասով ես մի հատ Ձորերի դուռը փակենք։ Ուրեմն ձորերի մասով որպես Ոչ ավագանի սպորտ, ոչ դպրոց, Շաբոյան, ոչ մանկապարտեզ։ Շաբոյան, Շաբոյան, ուրեմն Ձորաշենի Հատկացնենք աշոցքը, մոտիկ համայնքները, ծայրամասերը փակենք։ Սարապատի, Ձորաշենի, որ աշխատանք ենք տալիս այս տարի։ Կատավասարին, հեշտով չէ, 90 չի եղել, 50-60 միլիոն։ Չի եղել դրա, հենց մի բան է։ Համարյա 20 միլիոն բանն է, Ձորաշենին է։ Դե վերջը, լրի ժողովուրդ ջան, չեք կրնա, հիմա Սարապատից կհավաքենք 255 հազար դրամ։ Ժողովուրդ ջան, 255 հազար դրամի, եթե մտնես մեր փոքր սենյակը, ուզենաս վերանորոգ մի երկու լուսամուտ կա։ Ժողովուրդ ջան, գյուղ չես կրնա։ Հա, ճիշտ։ Մենք կհասկանանք, այդ կարիքը կհասկանանք, ձորերի մասով ես մի հատ շատ կարևոր բան կտեսնեմ, եթե կհանանք գոնե ճամփի հարցը լուծվի, այն հիմնական խնդիրը կլուծվի։ Ձորերին էս է, Շաբոյան, ձորերին, ասենք ինչ կրնա դու մտածես, մենք այստեղ նստենք մտածենք, որ ձորերի խնդիրը լուծենք։ Չենք։ Իսկ եթե պիտի խոսանք, որնոր չենք կրնա ելեք սրտացավության մասին, արեք խոսանք։ Նայ, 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 Շաբոյան ջան, կեշտ այ նայենք կրասարի կարմունջը սաղի սիրտը ցավա, բալիկ թափի սաղի սիրտը ցավա, բայց լուծում գտնել խնդիր, չէ՞։ Ինձ սարքելն է կարևոր։ Արի, պրոբլեմի մասին խոսանք, եթե չենք կրնա սարքելը, չենք։ Կարմունջը չէ, միջոց անցնենք։ Չի, Շաբոյան, պատմության Մի երեք գյուղին 55 միլիոն։ Դեռ կերտ է քանդել, իստեղ կարմունջը։ Կամուրջներ կան, որոնք Այնպես կոդակ չենք ենք սարքել, ռեստորաններ այդպես նա չէ, իրանց հացի Երկուս դպրոցներ կփակեն, Այդպես սպորտ, ինչ դպրոց, ինչ մանկապարտեզ։ Շաբոյան, Շաբոյան, ես Պարիժում գնացի սարուց, եկե Սարյան, Սարյան, Սարյան։ Հմի սպորտ մի հատ էլ կուզեմ բերելու, այնպես չեք մտածեք, բայց արդյոք այդ լեննագանի մարդը կուզենա երթա ձորը հարց կա, էլի, հասկնաս, մինակ մեր ուզելով ցանկությամբ են չէ։ Ինչ որ ձևի կհասկնանք, կուզենք անդրադառնանք։ Աշխատանքի նպատակը ուրիշ բան է, աշխատողի ցանկությունը բերել աշխատցնել ուրիշ բան է։ Մեկ քիչ իմ աշխատավարձը շատ կտաս, կուկակ իր տան կաշխատի։ Ստեղանի այս մյուս հաստիկներից էլ մեկ քիչ կպակսեցնես։ Կամ էլ Ուրեմն հաստիկների կա տրանսպորտով հաստիկների պակսեցնելուն սպես բան կա, օրենքով սահմանված տնօրենը ենթադրենք տեղանը բանը, փոխտնօրեն եթե կա 15% ինքը պակաս է, մարզիչը պիտի 30% եւ սպես բաներ կա, եթե վերևից մենք պակսեցրեցինք, ուրեմն ներքև իջնենք ցած։ Մենք ամենակարևոր բանը մարզիչի Մարզիչն է, աշխատավարձը։ Всё, մարզիչը չէ, դրանից բացի ավելի շատ փող պահանջող բանը տեղը մեկ է բանն է, գույքն է, ժողովուրդ ջան։ Մարզիչ պահելը հեշտ է, բայց տեղն ու գույքը ավելի Չէ, այդ Գործախարը կարևոր չէ, պիտի գրել էլի, բա ընդ մարզիչն Ջերմությունը, Այդ ծայրամասային գյուղի այդ մարզիչին էլ օրինակ 30-40 հազար դրամ Ասենք առաջ Ուրեմն ավել տալու համար ես նոր պարզ բան արտահայտվա, ես ուղիղ վերցրել եմ Ախուրյանին, Ախուրյանին մարզիչին տված էլ 130 հազար դրամ։ Տնօրենին 170 հազար դրամ։ Ես մարզիչ եմ, տոկոսային ժամ։ Եթե մենք վերևից իջեցնենք մարզիչին ու մյուսին իջեցնելով իջնենք ցած, ժողովուրդ ջան, մենք չենք կրնա այնտեղից իջեցնելով մարզիչին բարձրացնենք։ Էս սա հողակի իմաստը մարզիչն է, որ ինքը ունենա սա։ Всё, մարզիչը, եթե լավ մարզիչ եղավ, լավ երեխա ունեցան, հաջողության հասավ, իմաստ կա։ Եթե չեղավ, այնտեղ ոչ տնօրենն է, ոչ վարչատնտեսական է, էլ անիմաստ է։ Անիմաստ է մնացածը։ Գուշ գուշ կա այնտեղ, չի սա, ինչ կա։ Եթե մարզիչ Եթե ունեցանք, լավ, լավ եթե դպրոց է, դպրոցը պարտադիր ենթարկվում է գիտության նախարարության, կրթության նախարարության նորմերի։ Մենք եթե քաղիրավականով չընդունեցինք, ընդունեցինք ժամավճարով իրան, որպես դպրոց։ Եթե մենք բացում ենք դպրոց, ինքը երթում է 9 դասակարգում, այսինքն կրթություն։ Կրթությունն է բոլորը գիտեք, ինչ է պարտադրվում։ Այո, նույն ժամ, եթե մենք Մանուկյանը չփոխենք քաղիրավականով, չի կրա վարձատրել, ոչ մի մարզիչը չենք ունենա։ Նրբություններ կան, թողել Ուղղակի խմբակավարների մասով երևի պետք է որոշակի գումար էլ որ ծնողը ներդնե, ինչ որ ինքը իր աշխատավարձը ստանա։ Ինչ կանը գործավարն ու մարզիչը ընդամենը 50 հազար դրամի տարբերություն է աշխատավարձի։ Գործավարը կարող է նստի ընդամենը մի հատ անուն անկանոն գրելու համար։ Ստեղ հարց է, գործավար կընդունեն, թե չէ, ստեղ շատ հարց է, հաշվական Մեր ես ասեմ, նայ, ստեղ հաշվապահին ես դրույթ եմ գրել, բայց մտադրություն ունենք, առաջարկելու բան ունենք, գրադարան ունենք ես դրույթով, հաշվապահ, քննարկել ենք, նաև ստեղ առաջարկել, դեն աստեղ դրույթ ենք գրել, բայց առաջարկենք, կես դրույթով նաև երկուսը իրար հետ համաձայն է աշխատելու, թե չէ, եւ այլն։ Գործավար կվրա, դպրոցներն էլ հաշվապահները 26 Մենք լիքը հաշվապահներ, գործավարներ ունենք, որ այսօր երևի պարապ նստած են այդ գումարը։ Ես ունեմ եղավ 5 տարի վարորդ, բայց վարորդ չեմ ընդունել մինչև հիմա։ Ասկի դա ցուցակից մեջ կա, օրինակի համար։ Ու շատ ունենք մենք հիմա ազատ տեղեր շատ։ Դե տնտեսված Հասկանում եք, բաներ սա պարտադիր մենք ներառենք, մանկապարտեզի պարայգայում, չգիտեմ, մարզի հրանդիչ եւ այլն, էս պարտադիր է, բայց մենք ասկի դա ցուցակի մեջ կունենանք, բայց եթե կարիքը չկա, չենք կրկնում։ Չենք, այո։ 30 հիմա իրենք 30 թափուր տեղ ունեն։ Որի կարիքը չկա, չենք ընդունում։ Եթե կարիքը չեղավ, բնականաբար չենք ընդունում։ Այս հարցը խնդրեմ քվեարկեք, էլի երրորդ հարցին։ Ովքեր եք, հələ ֆիքսեք, էլի։ Թե Ձեռան բան, հա, դե, չորրորդ հարցը։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ավագանու 24 թվականի դեկտեմբերի 13-ի 104 M որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Բյուջեի փոփոխություն է, զեկույցով հարցում է։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ կետով և 34-րդ հոդվածի առաջին, երկրորդ, երրորդ մասերի դրույթներով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանուն որոշում է. Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու 24 թվականի, չէ, դեկտեմբերի 13-ի Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի 25 թվականի բյուջեն հաստատելու մասին 104 որոշման մեջ կատարվել են հետևյալ փոփոխությունները։ Եկամտային մասում փոփոխությունները եկամտային մասում ավելացել է գարնանացան, աշնանացան և կերային մշակաբույսերի ցանքատարածությունների մոնիտորինգի և փոխհատուցման գումարները, որը պիտի տրամադրի էկոնոմիկայի նախարարությունը, 46 միլիոն, 46 միլիոն մեկը գարնանացան ցորենի փոխհատուցումը և մոնիտորինգինը 1 400 000 դրամ։ Երկրորդ փոփոխությունը կատարվել է, երկրորդ փոփոխությունը սուբվենցիաները։ Տրամադրվել է 385 միլիոն դրամի սուբվենցիա, 7 հատ սուբվենցիա է տրամադրվել Աշոտ համայնքին, իր համապատասխան ծախսային մասերով փոփոխությունները վերաբերվում են միայն դրան։ Ի՞նչն է այսօր, դրա ինչ ուզես չկա։ Չէ, նոր է բերել, փոփոխությունը նոր է եկել մոնիտորինգի փողերը։ Փոփոխությունը կգցվի հետո։ Փոփոխությունը պիտի բուսաբուծության ծախսերի փոխհատուցման համար 46 միլիոն։ 47 ու 400։ 47 միլիոն։ Եվ Մենք եկամուտ պիտի ցույց տանք, որ այդ գումարը դա նստի մեր հաշվին, հետո մենք տանք ժողովրդին։ Եվ կապիտացումը տրամադրվել 383 միլիոն, մոտ միլիոն դոլար տվել է պետությունը։ Դե համապատասխան գազին, լուսավորությանը, համայնքային կենտրոններին, ջրամատակարարմանը։ Փոփոխությունը վերաբերվում է սուբվենցիոն ծրագրերին և գարնանացան ցորենի փոխհատուցմանը։ Երբ են երկուս պայմանավորվել ենք, այստեղ էկոնոմիկայի նախարարություն պայմանագիր է կնքել։ Չէ, այս տարի կերնի է։ Մենք պարտադիր է, տարին փոխեցին, չենք Չենք Պիտի գումարը գոնե մեզ պիտի գա հասնի։ Հույս ունենք, որ կհասնենք տարու, 170 հոգու մենք պիտի գանք։ Հույս ունենք, երկուս առավոտ շուտ է։ Չի հաստատվել պայմանագիր։ Ես այդ հուշում ստորագրել եմ։ Դե առավոտ կերտանք ստորագրենք, մինչև գումարը մեզ կհասնի, նայ։ Հարցեր ունենք այս մասով, ժողովուրդ։ Քվեարկենք, ով է կողմ, ով է դեմ, ով դեմ։ Ինչու, ցանկի փողը տա, հա, Մեկ է սուբվենցիաներ, մեկ է փոփոխություն, մեկ է Հինգերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի վարչական սահմաններով գտնվող բնակավայր Ղազանչի կադաստրային, թվերը չկարդամ, կադաստրային ծածկագրով, էսի 0150 քառակուսի է, հա? 0500։ 1500 քառակուսի, հա, հեկտար հողամասը համայնքի սեփականություն ճանաչելու մասին։ Համայնքի սեփականություն ճանաչելու 25 մեծ տարածքի մեջ փոքր կտոր է, հիմնավորման փաստաթղթեր չկա, կադաստրային քարտեզների ուղղումների հետևանքով ինքը եղել է բնակչի, բայց մենք ճանաչել ինքը սխալ է եղել, պիտի ճանաչվի համայնք։ 1500 քառակուսի մետր հողամասը կադաստրային քարտեզների սխալների հայտնաբերման 21 թվի կառավարության 699 տեղ որոշման համաձայն, սխալների ուղղումն ենք, ճանաչել պիտի համայնք է առանձնացված հողատերերը։ Հա, հետո վաճառքի համար։ Դե մի ես չգիտեմ, ճակատագիրը դու Այս մասով երևի հարցեր հիմնավորող փաստաթղթեր քանի որ չկա անհատին վերաբերող, դի ճանաչենք համայնք, որ հետո ճանաչենք։ Քվեարկենք, ով կողմ։ Վեցերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի Ծովամաջ բնակավայրում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող կադաստրային ծածկագրերով արդյունաբերության, ընդերք օգտագործման և այլ արտադրական նշանակության, նպատակային նշանակության, գյուղատնտեսական արտադրական օբյեկտների գործարանական նշանակության հողամասը և դրա վրա առկա շինությունը ոչխարանոց աճուրդային կարգով օտարելու և մեկնարկային գինն ու պայմանները հաստատելու մասին։ Զեկուցող Մարտիրոսյան։ Մի անգամ ես այսպես ավելի շատ օրենքներով չներկայացնում եմ, ես այդ է կայացած աճուրդ է։ տակի հողը գնահատման արժեքի մեջ չէր մտնում։ Այս Մաքս Ֆինգերոպը պատերն է, մոսկի։ Մաքս Ֆինգերոպի գնահատած արժեքի մեջ մտել էր մենակ շինություն, չգրանցված, մրցույթը կայացած, չգրանցված, 455 հազար ներառվել է տեգի 1000 մետր հողը, արժեքն է բարձրացել։ Իսկ այդ ընդերք օգտագործման համար որ նշվում է, դա ինչ որ բան իրանի Գյուղատնտեսական հողերի նպատակային նշանակությունն է միշտ այդպես։ Հողերի նպատակային նշանակության կատեգորիաներն են դնում, ընդերք օգտագործման, էներգետիկայի կապի, գյուղատնտեսական կամ բնակավայրի։ Ինքը գյուղարտադրական Շինությունը իրանն է։ 200 չէ՞։ Հա, ճիշտ է, մեկին է կասեցված Շինությունն արժեքի հողը սկալերն են, տակի հողը։ Նա մենք քիչ արժեքով ենք հայտարարել, հիմա հողի արժեքներն Տակի դրել հողը ենք, դրել ու պիտի նորից հայտարարել։ Շենքը մնում է օդի մեջ, տակի հողը։ Հա, եթե շինությունը իրան է, տակի հողը իրան է։ Տակի հողը օդի մեջ է։ Չէ, այստեղ, այսպես, կներեք, այսպես սկսել։ Տակի հողը իրան հավասար է։ Այստեղ սկսել հողը, երբ շինությունը։ Այո, շինությունը Բայց գնահատած է։ սկսեք եղել է աճուրդ։ Աճուրդն եղել է մի անգամ, ինքը ունեցել է տակի Հիմա այս որոշումով մենք եւ հողը, եւ շինությունը։ Եւ հողը, եւ շինությունը։ Եթե եղել է իմաստը, որ Չեղյալ է, չեղյալ Աճուրդը եղել է միայն շինությունով, որը նայեք, չկա համարել։ Կադաստրի մերժումով եկել է շեն։ Տակի հողը եղել է վկայականով 3000 քառակուսի մետր։ Մեր կողմի պես է։ Կասեցում է եկել է, որ 3000 քառակուսի մետրը գյուղարտադրական չէ, 1000-ն է գյուղարտադրական։ Մենակ շինության տակին է։ Հիմա նախորդ որոշումը չեղյալ են համարել շինության։ Որոշումը եղել է մեկնարկային գին սահմանում։ Յանի մենք սահմանում ենք մեկնարկային գին, այսինքն, եւ ասված է թող է բանի, հողի արժեքը սահմանել հնարավորությունը։ Մեկնարկային գինը վատնվել է 308 000, մի դարել է 455։ Այո, հիմա սահմանում ենք բանը, մեկնարկային գինը, ու всё, դա։ Մեր հիմնական պոզիցիան մեկնարկային գին սահմանն է։ Գնահատումը եղել է Մոսո։ Մոսո։ Հա։ Եկա մասնակցեց Մարտուշայից, ասում գնաց կադաստր, չգնաց, բան, հողի արժեքը բաներակ չէ։ Ասեմ նորից կդեմ, Հա, նորից կդեմ։ Հերադի։ Եթե տեր ունի, պրոբլեմ չկա։ Պատ է մենակ, Այդտեղ հանդեր կան կիսակառույց, կողքերը ես բարձրության, հա։ Հա, մեր հատ պատերն է։ Մեր հատ Մեր հատ բան, պատերն է։ Բան, ինչ-որ սա։ Հարցեր ունենք այս մասով, թե քվեարկեք։ Քվեարկեք, ով է, ով դեմ, ով ձեռնպահ։ Մեր մյուս հարցը, 7-րդ հարցը, Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու 2025 թվականի փետրվարի 11-ի 13A որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին զեկուցումով եկել ես, ավելի զեկուցում։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 20-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով, 24-րդ հոդվածի առաջին մասով, նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 33-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով, 34-րդ հոդվածի առաջին, երկրորդ, երրորդ մասերի դրույթներով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանի որոշում է։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի 2025 թվականի փետրվարի 11-ի Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու անդամներին դրամական փոխհատուցում տալու մասին 13 որոշման մեջ կատարել հետևյալ փոփոխությունները։ Որոշման առաջին կետում 30 հազարական թվերը և բառերը փոխարինել 40 հազարական թվերով և բառերով։ Սպասեք, քվեարկենք, ով է կողմ։ Ով դեմ, ով դեմ, ով ձեռնպահ, դե նշելու իրավունք ունի, մարդիկ կնշեն, այդ մեկին նայ։ 10-րդ, 9-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի 26 թվականի սեփականության ամենամյա պետական փաստաթղթերը և ցուցադրման ենթակա գույքի ցանկը էս մի հատ բաց թողեցի։ 8-ը, հա, 9 բան ունենք, հետո 8-ին կհասնենք, հա։ Գույքի ցանկը հաստատելու մասին զեկուցող դուք եք հաստատել։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 33-րդ կետով և 77-րդ հոդվածի 3-րդ մասով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուզ համայնքի ավագանին որոշում է հաստատել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուզ համայնքի 2026 թվականի սեփականության ամենամյա գույքագրման փաստաթղթերը համաձայն հավելված N1-ի։ Հավելվածը շատ շատ է, ուղարկել եմ էլի բոլորին, տված չկա։ Երկրորդ կետով հաստատել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուզ համայնքի դուրս բերման ենթակա գույքի ցանկացած հավելված 2-ի։ Հավելված 2-ը դուրս բերմանը շատ չի անդրադարձել, դուրս բերմանը մենակ դուրս բերման ենթակա մենք աջուկտով տեխնիկաներ ենք վաճառել, որոնք Դուք արանը խելացի մարդ եք, օրինակ ես չեմ պատկերացնում դուրս բերման օտարման։ Մենք օտարում ենք, բայց չի, բայց դուրս բերում դուրս բերում են։ Իսկ вообще դուրս բերեն, հա։ Չէ, մենք օտարել բզձել ենք։ Հիմի արդեն գիտակցությունից դուրս ա գնում, դուրս բերել։ Ոնց չգիտեմ, մենք մեր գործերի մեջ օտարել կգրենք։ Չէ, չէ, օտարել արդեն օտարած է, աջուկտով ոչ օտարել է, բայց գործընթացը եղել է, բայց Ինքը դպրոցը օտարել Ես անդրադառնամ եմ, ցանցի Գույքա ցանկի մեջ մնա ինչ։ Է, վաճառել է սեպտեմբերի մեջ վաճառել։ Նույն տեխնիկան է, որ Աշոցքում եղել է 1052 Ա, Ղազանչի 1053 Բ, արժեքներն է կարդան։ Հարցը էստեղ Ընդամենը գույքա ցուցակից դուրս գալու մասին է խոսքը։ Իսկ արդեն իրականացվել է բանը, օտարը։ Սա էլ իրականացվել է, չէ՞։ Չէ, հաստիկա ցուցակ բանից, գույքա ցուցակից դուրս պիտի գերի, չէ՞։ Օտարված հաստիկա ցուցակից դուրս բերման Դու հիմա ասում բան չէ, Հա։ Բայց ավականն է, հաստիկա ցուցակի դուրս գնալ։ Էմի միտքը էս է, մենք միտքը հասկացանք Շաբոյան, ուրեմն մենք ավականով էլի մենք հաստատել հաջորդ եղել, որոնք որ վաճառվել են, շատ տեխնիկաներ կա, արտուկա, նողե չկա, չի գնվել, էլի կա, էլի անենք ցուցակից, էմի եթե ինչ որ բան կա, բաներ կա սխալ, ուղղվի, եթե կա սխալ։ Չէ, սխալ չկա, ուղղակի այստեղ Մանուկ ջան, օտարելու կամ դուրս բերելու համար Բավականին քիչ է, հանձնաժողով ունենք, փաստաթուղթ ունենք, քիչ է։ Սա։ Ահա մենք էս էլ Ավականին արժեքները հաստատել, մենք որ արժեքով որոշ արեցինք, մինչև էլ Դուրս բերման համար իմ կարծիքով Հանձնաժողով Մանուկյանի հրամանով կա, որոշումով։ Հանձնաժողովով է ցանկը գրում եք ելը։ 8-րդ դասը բաց է, թող է 8-րդ դասը, այսի քվեարկեք, էլի ով է կո։ Քվեարկել եք։ 8-րդ հարցը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի վարչական տարածքում 2026 թվականի տեղական տուրքերի և վճարների տեսակներն ու դրդապատճառները սահմանելու մասին։ Զեկուցող Ավետիսյան, դու ես, Ավետիսյան զեկուցող։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասի 11 և 17 կետերով, տեղական տուրքերի վճարների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 8-րդ հոդվածով, 11-րդ հոդվածի 3-րդ մասով, 12-րդ հոդվածի առաջին և 4-րդ մասերով, 14-րդ հոդվածի առաջին մասով և 20-րդ հոդվածով, պաշտպանության և սանիտարական մաքրման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 14-րդ հոդվածի դրույթներով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ավագանին որոշում է։ Առաջին։ Սահմանել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի վարչական տարածքում 26 թվականի տեղական տուրքերի և վճարների դրույքաչափերը համաձայն հավելված 1, 2, 3։ Էլի հավելվածները բոլորը ուղարկել են, այստեղ առանձնապես ինչ փոփոխություն կա համեմատած այս տարվա դրույքաչափերին։ Փոփոխություն կա մենակ տեղական տուրքերի դրույքաչափերում 11-րդ կետում, ընթերցեմ ինչ է, համայնքի վարչական տարածքում առևտրի 24-ից հետո, հա։ Հա, առևտրի 24 ժամում, 24-րդ հետո աշխատելու թույլտվության համար օրացուցային տարվա համար 50,000 դրամ։ Մենք ունեցել ենք 5,000 դրամ, այս տարի ունեցանք նմանատիպ, վճարեց 5000 դրամ, ուրախացրեցին, չէ, այդքան ցածր, այս տարի 50 վճարեցին։ Այսինքն 24 Գիշերը վաճառեց խանութը։ Մենակ ես եմ ասում դրա, տարվա համար։ Կողմ են խանութները։ Առանձնաշնորհ թողեք վաճառեն, չի։ Գիշեր ցերեկ Իա, բայց կվաճառ։ Գիշերը 24-ից եկել ծախում։ Չունենք բաց, չէ՞, մենք գիշերը։ Կարող է, հարի մեկը կարող է։ Դյուտի ֆրին մեջ գիշերվա մեջ ինչ կան առևտուր կենել, 50,000 դրամ ինչ է։ Ասեմ, տարում Ո՞ւր է աշխատանքի։ 4000 10-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ղեկավարի 2026 թվականի պաշտոնային դրութաչափը սահմանելու մասին զեկուցող Հարություն։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 11-րդ կետով, 28-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետը դրույթներով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ավագանին որոշում է. Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ղեկավարի 2026 թվականի պաշտոնային դրութաչափը սահմանել Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի պատգամավորի պաշտոնային դրութաչափի նկատմամբ 56%-ի չափով, 466,000 դրամ։ Մաքսիմում շեմը 66,55 է, նախագիծը էս պահին կա դառնալու 110%։ Բա ավագանու աշխատավարձը պատգամավորի աշխատավարձի քանի տոկոսով դիոդի։ 0,00 Չէ, ուրեմն ժողովուրդ ջան, ավագանու աշխատավարձը հասկացողություն չկա։ Կա ծախսերի փոխհատուցում, բայց օրենքի մշակում եղավ, նախագիծ կա, նախագիծ կա, որ ավագանուն աշխատավարձ դառնա։ Ու կնա այս տարի հաստատվի։ Այս Նախագիծ կա, որ դպրոցի տնօրենը իրավունք չունի ավագանու անդամ եղնելու։ Նախագիծ չէ, դուք օրենքով հաստատված է։ Օրենքով է։ Ի՞նչն է օրենքով հաստատված։ Որ ոչ մի ՊՈԱԿ-ի տնօրեն չի կարող ավագանու անդամ եղնել։ Նախագիծ է դա արդեն Չէ, դա հաստատված։ հաստատված է։ Արդեն հաստատված։ Մեսո արաս Դուք որ Առանց մեզի օրակ հաջորդին չեք։ Համերգները օրակ եկան մինչև մյուս ընտրությունը, մյուս ընտրության հետ դուք եք կարող։ Աշխատանք է կատարում, պետք է վճարվի, ինչ որ բայց Մենք Մարմնի բախտը Այս հարցով ինչ հարցեր ունեք ժողովուրդ ջան։ Չէ, չէ, Եվ իհարկե 70։ Դե ձեռնպահ։ Դե մյուս հարցը։ 13-րդ հարցը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոցքի համայնքապետարանի աշխատակազմի 2026 թվականի կառուցվածքը, աշխատակիցների թվաքանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրութաչափերը հաստատելու մասին զեկուցող Ավետիսյան։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 28-րդ կետով, համայնքային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 27-րդ հոդվածի առաջին մասի դրույթներով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ավագանին որոշում է. հաստատել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի Աշոցքի համայնքապետարանի աշխատակազմի 2026 թվականի կառուցվածքը, աշխատակիցների թվաքանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը համաձայն հավելվածի։ Հավելվածը կա, ես Հաստիքացուցակի մեջ կարծիքով երկու բանվորի տեղ եք ավելցրել։ Փոփոխություններ են մենակ բանվորի մասով, Երկու բանվոր ունեցել ենք 5 բանվոր, դարձել է 7, մնացածը նույնն է հաստիքացուցակը։ Ոստանի բան։ Ալո, ալո։ Ես այդ բնակավայրերի է բան սահմանոց։ Չէ, հարցը նույնն է։ Եթե հարցը չկա, դեռ իհարկե։ Կող։ 12-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների աշխատակիցների 2026 թվականի հաստիքացուցակը և պաշտոնային դրութաչափերը հաստատելու մասին զեկուցող Ավետիսյան։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 28-րդ կետով, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի 2022 թվականի փետրվարի 21-ի 09 հրամանով հաստատված հավելվածի դրույթներով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ավագանին որոշում է հաստատել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների աշխատակիցների 26 թվականի թվաքանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը համաձայն հավելվածի 1, 2, 3, 4։ Փոխվել է։ Հա, ես էլ կատարել Փոփոխություն սենց ինչ է կատարել։ Ուրեմն բանն է, ավելցել է կոմունալ հողակին, ավելցել են, եթե չեմ սխալվում, մեկը բանվոր, նկատի ունեմ ավել փողոցները ամեն օր ավելելու 12-ը։ Լավ, այգեպան, էլի կանաչապատում, բան, ավելցել են։ Փոփոխությունը էս է, հաստիկացուցակի։ Փոփոխություն եղել է արվեստի դպրոցում։ Ինչ կա, հա։ 11 դասատու ենք ունեցել, դարձել ենք 13, էլի նպատակը բնակավայրերում խմբակներ բացելն է։ Ունենք փոփոխություն, գրադարանում փոփոխություն չի եղել, փոփոխություն մանկապարտեզում չի եղել, մեկը մարզամշակութայինին ունենք Էլի 8 խմբավար է եղել, հիմա դարձել ենք 10 խմբավար, էլի նպատակը բնակավայրերն է, մարզիչներն է 10 եղել, դարձել է 2 սպորտ դպրոցի։ Մարզամշակութային ու արվեստի դպրոցը ամենտեղ ես երկու խմբավար եմ ավելցրել, նպատակը էս է։ Մեկ խմբավարը երկու գյուղ աշխատի, բայց պիտի գնանք գտնենք այդ մարդուն, որ երկու գյուղ էս կամպար կամ երաժշտություն։ Էս է, իսկ մի հատ էլ բան որոշել ենք էլի գործիք բերելու երաժշտական դպրոցին մեր բանը, ինչ գործիք իրանք ներկայացրել են, տեղը տվել են, իրանք կորոշեն։ Մեկ էլ մի հատ էլ տվել են բանի, մշակույթի տանը։ Երաժշտական գործիք ինչ որոշեցին բերել։ Հարցեր ունի՞ք, թե չունեք այս մասը։ Քվեարկենք, ով է կողմ։ Դեր, ձեռնպահ։ Մեր 13-րդ հարցը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի 26 թվականի բյուջեն հաստատելու մասին։ Զեկուցող Հարությունյան։ 2026 թվականի բյուջեն այս տարի միլիարդ անցել ենք, 1 միլիարդ 322 100 դրամ, որից սեփական եկամուտները կազմում են 165 միլիոն 917 200 դրամ։ Այս բացվածքները տեղական տուրքերի հաստատումներից հետո 160, հա? 165 միլիոն 900 հազար, 166 միլիոն մեր սեփական եկամուտը այս տարվա կազմած բյուջեից։ Ուրեմն առանձնացնեմ հարկի Դոտացիան ինչ կա։ 753 միլիոն Այդ դոտացիան միլիարդը ինչ կստանա։ 400 միլիոն էլ բանն է, սուբսիդիաները։ Հետո 26, հետո անդրադառնալով կա։ Պաշտոնային տրորտը, համաշնորհները, երկուսն իրար հետ 1 միլիարդ 153 հազար կազմեց, 754 100։ Մնացածը 165 միլիոնն էլ եղավ 1 միլիարդ 322 միլիոն։ Ըստ բացվածքների կուզեք ասեմ, ընդամենը հողի հարկ ինչքան ենք նախատեսել, անշարժ գույքի հարկ։ Ուրեմն դոտացիան 750 միլիոն է, 165 միլիոն մեր սեփական եկամուտներն է, 400 միլիոն է մեր չինարարության կես գումարը պետությունը տվող, այսինքն պետության մասնաբաժինը։ Ընդամենը 5 ծրագրի ենք նախատեսել, սալարկում, գազ, ասֆալտ, բակերի բարեկարգում, լուսավորություն։ Այդ երկուսի ընդամենը կազմել է 400 միլիոն դրամ, որ պետությունը պիտի տա, բայց մենք ներառել ենք 26 թվի բյուջեի մեջ։ Տեղական տուրքերն են մեր քիչ ավելացում գնացել։ Հա, Այս տարի մեր սեփական եկամուտներն եղել է 164 միլիոն քանի 100 հազար, մոտ 400 հազար Համ պակսել է, համ ավելցել է։ Վարձակալությունը պլանավորել ենք 15 միլիոն, անշարժ գույքը համակարգն է տվողը 47 միլիոն 300 հազար, գույքահարկը փոխադրամիջոցների 64,4, ավելցել է փոխադրամիջոցների գույքահարկը 3 միլիոն այդքան։ Տեղական վճարների մասով մանկապարտեզի վարձը 3 միլիոն 200 հազար, արտադպրոցականինը փոխադրամիջոցների գույքահարկը 3 միլիոնից մի քիչ ավել։ Ավտոների մասով 50, եթե չեմ սխալվի, 61 միլիոն էր, 64 է դառել, 3 միլիոն ավելցել են։ Եթե ավտոները կավելնան, մեր մոտ Մեր մոտ ավտոմատ 1000 Եթե մրցելով բան է, տվյալը որտեղ մենք վերցնենք։ Ես քեզ ասեմ անցած տարվա վրա, անցած տարվա երևի 6 միլիոն ավելցել։ Ահա, անցած տարի ավելի շատ էր ավելացումը։ Ծախսերի մասով է կամ ասի որակական փոփոխություն ունի, կամ շատնա։ Երկուսն էլ դրական միտում է, այսպես տենդենց։ Հա, այն Ղազախստանի ավտոների մասով էլ ինչ որ բան եկավ, մենք քիչ ունեինք, երևի 4-5 ավտո ունեինք, որ դուք պիտի պակսեցնենք։ Ես մենակ։ Տոկոսային հարաբերության ճշտան է պետության կողմից տրված ներքին ռեսուրսը նայել է, թե չէ։ Ինչի, դե հաշվենք էլի 760, 50 պետությունն է, 161 է։ Միլիարդի 75 բան է։ Համարյա 8, ինչ է, միլիարդ։ Այսինքն մոտ 40%-ը պետությունն է տվել։ Դա պետությունը եղավ մերիկյան ջան, պակես տոկոս է։ Լուսի փող։ Հիմա ճիշտ ասած մենք այդ տրանսպորտի հետ կապված է մեն աշակերտներին որ տանել կբերեք դե չէ՞ դպրոցների, թե չէ։ Իսկ օրինակ Կարլովան, ես տեսնում Կարլովան, Արտակում։ 77%-ը պետությունն է տվել։ Այսինքն դե գումարը դուք չեք տա այդ տրանսպորտի։ 12 Օրենքով մենք խնդիր ունենք։ Ծնողին օրենքով մենք խնդիր ունենք։ Պետությունը ծնողին գումար կտա։ Մենք խնդիր ունենք օրենքով։ Ոչ խնդիր ունենք։ Աուցի դե Պետությունը եթե 200 դրամ վճարել։ Չէ՞։ Վճարել, մենք պետք է վճարել։ Օրենքով խնդիր է, Շապոյան։ Իսկ այս որոնք դպրոցները անգամ ներնեխի մասով որական 2000 դրամ, 200 դրամ չպետք է 2000 դրամ։ 20,000 2000-ից Այս բյուջեի մասով ինչ ունի, հարցեր ունենք ժողովուրդ, չունենք, քվեարկի Դե ձեռնպահ։ Վերջի հարցը։ 14-րդ հարցը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ավագանու 26 թվականի առաջին գումարման նստաշրջանի հերթական նիստի գումարման օրը և ժամը հաստատելու մասին։ Օրը և ժամը 2026 թվականի փետրվարի 10-ը ժամը 10:00, փետրվարի 10-ը երկրորդ երեքշաբթի օրը պետք է։ Քվեարկած է, Քվեարկած է, կողմ ենք, մենք արտահայտ հունվարին կունենանք, այս բյուջեն։